Երկրորդ գերեվարվածը, որ անցել էր մեր կողմ, ինքնասպանել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի պոչատարի պահնորդին, հայրապետին, եթե չեմ սխալվում, արձակած 6 կրակոցներով։ Ես հստակ նաև տեղեկություն ունեմ, որ ինքը նաև խոստովանել է դրա մասին, թե ում, երբ, ոնց, եկեք չմանրամասն։ Իրավապահներ այդ մասին։ Ես էլ եմ ասում, իրավապահների գործը խնդրում եմ իրավապահներից չշտեք։ Հնարավոր է նաև, որ որոշակի դատավարական կամ քնչական գործողություններ են անում, այդ է պատճառը, բայց ամեն դեպքում ինքնասպանել, և ես կարծում եմ, որ զենքի առկայության բացակայությունն է այն պատճառը, որ կարող է նաև քնչականը կամ ազգային անվտանգությունը կամ ոստիկանությունը չեն հաստատում։ Զենքը այդ ադրբեջանցու չեն գտնում։ Ոչ, անտառներում է, փնտրում են, բայց էլի եմ ասում, ըստ էք ասկած չկա։ Ոչ էլ երկրորդ կասկածող կա կամ ընդհանրապես։ Հայոց, իսկ ձեր կարծիքով էլի կան ադրբեջանցիներ, ում դեռ շարունակում են փնտրել։ Ոչ, ոչ։ Այո։